Օմեգա 3 և օմեգա 6 ճարպաթթուների անբավարար մակարդակի 5 նշան, սրանք չափազանց կարևոր են օրգանիզմի համար։ Օմեգա 3 և օմեգա 6 ճարպաթթուներ պարունակող մթերքը պետք է ներառված լինի սննդակարգում։ Օրգանիզմը չի կարող սինթեզել այս ճարպաթթուները, սակայն դրանց բավարար մակարդակը չափազանց կարևոր է օրգանիզմի նորմալ կենսագործունեության համար։ Ստեպտոհելտրուն գրում է, որ այս ճարպաթթուներից պարունակում է հետևյալ մթերքը. ավոկադո, յուղոտ ձուկ, գետնընկույս, ձու, ձիթապտուղ։ Օմեգա 3 և օմեգա 6 ճարպաթթուների անբավարար քանակի մասին կարող են վկայել հետևյալ նշանները։ Շատ չոր մաշկ։ Շատ հաճախ մաշկի չորության հիմնական պատճառն օմեգա 3 և օմեգա 6 ճարպաթթուների անբավարար մակարդակն է։ Դրան ավելանում է նաև ընկալունակությունը վարակների նկատմամբ և վերքերի դժվար ապակինումը։ Հակում վաղաժամ ծննդաբերության։ Վաղաժամ ծննդաբերության պատճառները ոչ միշտ է հնարավոր վերհանել, սակայն դրան շարքում կարող են լինել նաև կնոջ տարիքը, ծխելը, ստրեսը, օմեգա 3 և օմեգա 6 ճարպաթթուների անբավարար մակարդակը։ Այս ճարպաթթուները հարկավոր են պտղի նորմալ զարգացման համար։ Հղի կնոջ սննդակարգում պետք է ներառված լինի վիտամին D-ի, կալցիումի և ճարպաթթուների անհրաժեշտ քանակը։ Խնդիրներ սրտի առողջության հետ։ Օմեգա 3 և օմեգա 6 ճարպաթթուներով հարուստ մթերքը պաշտպանում է սրտի առողջությունը։ Դրանք էներգիա են հաղորդում, օգնում նվազեցնել խոլեստերինի և տրիգլիցերիդների մակարդակը։ Այս ճարպաթթուները կարող են նաև նվազեցնել թրոմբների առաջացման հավանականությունը։ Քրոնիկ հոգնածություն։ Ոչ մի դեպքում չի կարելի սննդակարգից ամբողջությամբ բացառել ճարպերը, հատկապես օմեգա 3 և օմեգա 6 ճարպաթթուները։ Այսպիսի սննդակարգը կարող է մի խումբ խնդիրների պատճառ դառնալ, այդ թվում ուժերի անկում, էներգիայի պակաս։ Սրվում են բորբոքային բնույթ ունեցող հիվանդությունները, խոսքն օրինակ ռևմատոիդ արթրիտի մասին է։ Օմեգա 3 ճարպաթթուները նպաստում են բորբոքման նվազմանը։ Օգտվում է 168 AM-ից, նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Առողջություն ձեզ։ Սիրում եք ձուկ, լսեք սա։ Օմեգա 3 ճարպաթթուների բավարար մակարդակը չափազանց կարևոր է առողջության համար։ Ձուկը մեծ քանակով օմեգա 3 է պարունակում։ Ձկան յուղի 3 հատկություն, որոնց մասին գուցե չգիտեք։ Առողջ մաշկ և մազեր։ Ձկան յուղը նվազեցնում է բորբոքումը, մաշկը սնուցում ներսից, այն կանխարգելում է կնճիռների առաջացումը և պայքարում ծերացման գործընթացի դեմ։ Ծնելիություն և հղիություն։ Ձկան յուղի օգտագործումը դրական ազդեցություն է ունենում թե կնոջ, թե տղամարդու վերարտադրողական առողջության վրա։ Այն օգտում է խթանել ձվազատումը։ Ըստ որոշ կարծիքների, այն կարող է օգնել նաև կանխարգելել վիժումը, վաղաժամ ծննդաբերությունը և վիծնե արատները։ Ձկան յուղն օգնում է հավասարակշռել հորմոնները, կարգավորել դաշտանային ցիկլը։ Քաշի նվազում և տրամադրության անկումներ։ Հայտնի է, որ ձկան յուղը նվազեցնում է ճարպը։ Խոսքը հատկապես վերաբերում է որովայնի շուրջ կուտակված ճարպին։ Դա տեղի է ունենում ֆերմենտների օգնությամբ, որոնք անուղակիորեն ազդում են ճարպի վրա։ Դրանք քայքայում են կուտակված ճարպը։ Ձկան յուղն ազդում է նաև ինսուլինի արտադրության վրա։ Որքան ցածր է ինսուլինի քանակը, այնքան փոքր է ճարպի քանակը։ 9 յուրահատուկ փաստ ձկան յուղի մասին, ձկան յուղի ամենաօգտակար հատկությունները։ Ձկան յուղն ամենակարևոր ու օգտակար մթերքներից է, այն հարուստ է օմեգա 3 ճարպաթթուներով, որոնք անչափ կարևոր են օրգանների արդյունավետ աշխատանքի համար։ Ձկան յուղը ստացվում է ճարպոտ ձկնատեսակներից, իսկ երբեմն էլ ձկան լյարդից։ Առհասարակ շաբաթական 2 անգամ ձկան յուղ օգտագործելը շատ առողջարար է և օգնում է պայքարել բազմաթիվ հիվանդությունների դեմ։ Ընդ որում ձուկ չօգտագործելու դեպքում ձկան յուղը կարելի է ստանալ նաև հավելումների տեսքով, ինչը կօգնի հագեցնել օրգանիզմ անհրաժեշտ օմեգա 3 ճարպաթթուներով։ Հարկ է հիշել, որ ձկան յուղում պարունակվող օմեգա 3 ճարպաթթուները տարբերվում են բուսական ծագում ունեցող օմեգա 3 ճարպաթթուներից։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում ձկան յուղի ամենաառողջարար հատկությունները, որոնց մասին քչերը գիտեն։ Սրտամկանի առողջություն։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ պարբերաբար ձուկ ուտող մարդիկ շատ ավելի հազվադեպ են տարապում սրտանոթային հիվանդություններից։ Գլխուղեղի առողջություն։
գլխուղեղի 60%-ը ճարպեր են, այդ թվում նաև ոմեգա 3 ճարպաթթուներ, ինչը նշանակում է, որ ձկան յուղն անչափ կարևոր է գլխուղեղի ճիշտ աշխատանքի համար։ Բացի այդ, ուսումնասիրությունները ցույց են տվել, որ ձկան յուղն օգնում է պայքարել հոգեկան խանգարումների դեմ։ Ազատում է ավելորդ քաշից։ Ճարպակալումը բարձրացնում է սրտանոթային հիվանդությունների, երկրորդ տիպի շաքարային դիաբետի և քաղցկեղի առաջացման հավանականությունը։ Ձկան ճարպն օգնում է ազատվել ավելորդ քաշից և նվազեցնել սրտանոթային հիվանդությունների առաջացման վտանգի գործոնները։ Բացի այդ, այն օգնում է ձեռք բերել ավելի նրբագեղ ու սլացիկ կազմվածք։ Նվազեցնում է բորբոքումները։ Ձկան յուղն օգնում է նվազեցնել այտուցվածությունն ու բուժել բորբոքային հիվանդությունները։ Բացի այդ, ձկան յուղը մեղմում է հոդացավերը և օգնում է նվազեցնել դեղամիջոցների անհրաժեշտությունը ռևմատոիդ արթրիտի դեպքում։ Բարելավում է մաշկի վիճակը։ Մաշկը մարդու օրգանիզմի ամենամեծ օրգանն է, որը մեծ քանակությամբ օմեգա 3 է պարունակում։ Սա նշանակում է, որ մաշկի որոշ հիվանդություններ կարելի է բուժել պարզապես ձկան յուղ կամ ճարպոտ ձուկ օգտագործելով։ Նվազեցնում է լյարդում կուտակված ճարպը։ Ձկան յուղը նպաստում է լյարդի արդյունավետ աշխատանքին, նվազեցնում է այտուցվածությունն ու լյարդում կուտակված ճարպի քանակությունը։ Օգնում է ազատվել դեպրեսիաներից և սթրեսից։ Ստրեսներից և դեպրեսիաներից տարապող մարդկանց օրգանիզմում օմեգա 3 ճարպաթթուների մակարդակն ավելի ցածր է լինում, և հետազոտությունները ցույց են տվել, որ օմեգա 3 ընդունելն օգնում է հաղթահարել դեպրեսիան ու նվազեցնել ստրեսի բացասական հետևանքները։ Մտավոր կարողությունների բարելավում։ Տարիքի հետ գլխուղեղի ակտիվությունը նույնպես նվազում է, սակայն ճարպոտ ձուկն օգնում է դանդաղեցնել գլխուղեղի ծերացման գործընթացն ու նվազեցնել հիշողության կորստի հավանականությունը։ Եվ 9-րդ՝ ոսկորների առողջություն։ Տարիների ընթացքում ոսկորները կորցնում են օգտակար հանքանյութերը, իսկ կոտրվածքների հավանականությունը մեծանում է։ Սա նպաստում է նաև այնպիսի հիվանդությունների առաջացմանը, ինչպիսիք են օստեոպորոզն ու օստեոարթրիտը։ Սակայն ոսկորներն ամրապնդելու և կոտրվածքների հավանականությունը նվազեցնելու համար պարզապես կարելի է պարբերաբար ճարպոտ ձուկ ուտել և ձկան յուղ ընդունել։ Այդնում է natureba.net-ը, թարգմանությունը Թերթեմ Լայֆի։ Ինչ վիտամիններ ու միկրոէլեմենտներ են ձեզ պետք 20, 30, 40, 50 և 60 տարեկանում։ Առողջ ապրելակերպը գեղեցկության և լավ ինքնազգացողության գրավականն է ցանկացած տարիքում։ Միամտություն է ենթադրել, որ երիտասարդ տարիքում ձեզ ավելի քիչ վիտամիններ ու միկրոէլեմենտներ են պետք, քան հասուն տարիքում։ Նրանք միշտ են պետք։ Պարզապես որոշակի տարբերություններ կան այն բանում, ինչին պետք է ավելի շատ ուշադրություն դարձնել։ Ներկայացնում ենք, թե տարբեր տարիքում մեր օրգանիզմն ինչի կարիք ունի, որ ավելի ճիշտ կազմենք մեր սննդակարգը։ 20+ Այդ տարիքում օրգանիզմն անընդհատ բախվում է մեծ ծանրաբեռնվածության հետ, կապված մեր բարձր ակտիվության հետ։ Կարևոր է նաև հասկանալ, որ ամենից հաճախ 20-30 տարեկանում են կանայք երեխաներ ունենում։ Դրան նույնպես պետք է օրգանիզմը նախապատրաստել։ Իմունիտետը բարելավելու համար անհրաժեշտ է D վիտամին։ Վերարտադրողական համակարգի համար օգտակար են E վիտամինը, ֆոլաթթուն, երկաթը, իսկ ընդհանուր տոնուսի համար C վիտամինը։ 30+ Կարևոր է օրգան համակարգերի աշխատունակությանն աջակցել, ինչպես նաև հոգտանել այն մասին, որ տարիքը չսկսի չափազանց վաղ արտահայտվել կնճիռների տեսքով։ Մաշկի երիտասարդության համար անհրաժեշտ են A և E վիտամինները։ Իմունիտետի համար կարևոր են D և C վիտամինները, նյարդային համակարգի համար մագնեզիումը, B խմբի վիտամինները, ցինկը, վերարտադրողական համակարգի համար նույնը, ինչ նախորդ տարիքային խմբում, իսկ նյութափոխանակության համար անհրաժեշտ է 7. 40+ Այդ տարիքում կարևոր է պաշտպանել խոցելի հատվածները, պահպանելով երիտասարդությունը։ Ոսկորների ամրության համար հարկավոր է D վիտամին, կալցիում, նյարդային համակարգի համար մագնեզիում, B խմբի վիտամիններ, իսկ հակաօքսիդանտային պաշտպանության համար E և C վիտամիններ։ Սրտի և անոթների համար կարևոր են օմեգա 3 պոլիհագեցած ճարպաթթուները։ 50+ Սա մի շրջան է, երբ արդեն շատ ավելի դժվար է պայքարել կնճիռների դեմ, բայց դեռևս կարելի է ընդհանուր առողջությունը պաշտպանել հենվելով ճիշտ սննդակարգի վրա։ Եվ այսպես առաջին տեղում ոսկորներն են, օստեոխոնդրոզի կանխարգելումը, ինչի համար անհրաժեշտ է D վիտամին և կալցիում։
Սրտի և անոթների համար կարևոր է օմեգա 3 պոլիհագեցած ճարպաթթուները, նյարդային համակարգի համար մագնեզիումը, B խմբի վիտամինները, հատկապես B12-ը, հակաօքսիդանտային պաշտպանության համար E և C վիտամինները. 60+ Այս շրջանն օրգանիզմը վիտամիններով ու միկրոէլեմենտներով հագեցնելու տեսանկյունից քիչ է տարբերվում նախորդից։ Դրա համար էլ պետք է հետևել նույն խորհուրդներին, ինչպես նաև ուշադրություն դարձնել անքնության հետ կապված խնդիրներին, որոնք կարող են հայտ գալ այդ տարիքում։ Սրա դեմ կօգնի պայքարել մելատոնինը։ Նյութի տեքստը կարող ես գտնել հոլովակի բնութագրի մեջ հղմանը սեղմելով։ Առողջություն քեզ։ Ինչով է սպառնում D վիտամինի պակասը։ Բժիշկ Մարկ Հայման։ Խորհուրդներ օրգանիզմում D վիտամինի մակարդակը կարգավորելու համար։ Բժիշկ Մարկ Հայման ընտանեկան թերապևտ է։ Առողջությանը գիտականորեն հիմնավորված նատուրոպաթիկական մոտեցման հեղինակն ու տարածողը, ֆունկցիոնալ բժշկության սկզբունքների տարածման գաղափարախոսը, որ վիտամինն է մեզ անհրաժեշտ ցուցումից մինչև 25 անգամ ավելի քանակությամբ, որ վիտամինի պակասը գրեթե երբեք չի ախտորոշվում, պարբերաբար կապվում է տարատեսակ օնկոլոգիական հիվանդությունների, բարձր ճնշման, սրտի հիվանդությունների, շաքարախտի, դեպրեսիայի, ֆիբրոմիալգիայի, քրոնիկ մկանային ցավերի, ոսկորների ամրության կորստի, աուտոիմունային հիվանդությունների, այն է ցրված սկլերոզի հետ, որ վիտամինն է գրեթե ամբողջովին բացակայում մեր ամենօրյա սննդի մեջ, առանց որ վիտամինի են շուրջ բոլորն այդքան շատ տառապանքներ կրում, բայց որոնցից հեշտորեն կարելի է խուսափել։ Այս բոլորի պատճառը D վիտամինն է։ Այն հսկայական ազդեցություն է գործում առողջության ու բջիջների և գեների մակարդակում օրգանիզմի կենսագործունեության վրա։ Այն ճնշում է քաղցկեղը և նպաստում այն բանին, որ բջիջները քաղցկեղային չդառնան։ Երբ մենք բավարար քանակությամբ D վիտամին չենք ստանում, դրա պակասն ազդում է մեր ամբողջ օրգանիզմի վրա։ Հետազոտություններից մեկը պարզել է, որ մեր սննդակարգում D վիտամինի ընդգրկումը կարող է նվազեցնել առաջին տիպի շաքարախտի զարգացման ռիսկը 80%-ով։ Մեր օրգանիզմը D վիտամին սինթեզում է արևի լույսից։ Ըստ էության D վիտամինի մեր պահանջը գրեթե ամբողջությամբ բավարարվում է արևի տակ գտնվելով։ Խնդիրն այն է, որ մենք եթե գտնվում ենք արևի տակ, օգտվում ենք արևապաշտպան քսուկներից, և թեպետ դրանք օգնում են կանխել մաշկի քաղցկեղը, նաև արգելափակում են D վիտամինի արտադրությունն օրգանիզմում 97%-ով։ Մնում է հասկանալ, թե որքան D վիտամին է պետք հենց ձեզ։ Դա կախված է ձեր տարիքից, աշխարհագրությունից, արևի տակ գտնվելու ժամանակից և անգամ տարվա եղանակից։ Ինչպես արդեն նշեցինք, D վիտամինն օգնում է կանխել շատ հիվանդություններ կամ թեթևացնել դրանց ընթացքն ու խոչընդոտել զարգացմանը։ Դրանց թվին է պատկանում նաև օստեոպարոզը։ Ըստ էության D վիտամինի դերն այստեղ ավելի կարևոր է, քանի որ այն անհրաժեշտ է կալցիումը յուրացնելու համար։ Պետք է ընտրել D վիտամինի ճիշտ տիպ։ Միակ ակտիվ ձևը D3-ն է, կամ խոլեկալցիֆերոլը։ Ընտրեք ճիշտ դոզավորում։ Եթե դուք D վիտամինի պակաս ունեք, սկսեք D3 վիտամինի 5000-ից 10000 միավորից և ընդունեք այն 3 ամիս, սակայն միայն բժշկի հսկողության ներքո։ Եթե մարդն ապրում է Հյուսիսում, ընդհանրապես տնից դուրս չի գալիս կամ մուգ գույնի մաշկ ունի, դոզավորումն ավելի բարձր պետք է լինի։ Եթե 10000 միավոր D վիտամին եք ընդունում, ձեր բժիշկը յուրաքանչյուր 3 ամիսը մեկ պետք է ստուգի ձեր օրգանիզմում կալցիումի, ֆոսֆորի, պարաթիրեոիդային հորմոնի մակարդակը։ Եթե D վիտամինի պակաս է եղել, պահուստները լրացնելու համար պահանջվում է 6-ից 10 ամիս։ Օպտիմալ մակարդակի հասնելուց հետո կարելի է դոզավորումն իջեցնել մինչև օրական 2000-ից 4000 միավոր։ D վիտամինի հսկայական քանակությամբ ռեցեպտորներ կան ուղեղում և կենտրոնական նյարդային համակարգում։ Այդ պատճառով էլ D վիտամինի նորմալ մակարդակը նկատելիորեն ազդում է տրամադրության և նյարդային համակարգի վրա։ D վիտամինի յուրացման հետ կապված կա նաև երկու լրացուցիչ պահ։ Պետք է ընտրել D վիտամինի կաթիլային կամ այլ բնական տարբերակ, որը լրացված է K2 վիտամինով։ Սա սկզբունքային հարց է։ Անհրաժեշտ է նաև D վիտամինին զուգահեռ ունենալ բետա-կարոտինի լավ աղբյուր։ Լավագույն լուծումը սոված փորին 1 ճաշի գտալ առաջին զտման դդումի որակյալ յուղի օրական գործածությունն է։ Այն բարերար ազդեցություն է գործում աղիների լորձաթաղանթի վրա։ D վիտամինի պակասը կարող է կուտակվել լիովինանկատ, բայց կան նաև նշաններ, որոնց առկայության դեպքում իմաստ կա մտածել հենց այդ ուղությամբ,
կամ պարզապես անալիզ հանձնել մոտակա լաբորատորիայում։ Այդ նշաններն են մկանային ցավեր ու հոդացավեր, անհանգիստ քուն կամ անքնություն, վատ տրամադրություն կամ դեպրեսիա, օգնացության բարձր մակարդակ և նյարդային վիճակ։ Երբ խոսքը ստեղծված դեֆիցիտը վերականգնելու մասին է, առաջարկվող սխեման ներառում է 1000 միավոր դեվիտամին քաշի յուրաքանչյուր 5 կիլոգրամի հաշվարկով, սակայն ոչ ավելի, քան օրական 10000 միավոր, եւ բնականաբար անալիզների մոնիտորինգ ցանկալի է բժշկի հետ։ Նյութի ամբողջական տարբերակը ես կրճատումներով ներկայացրի, կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Ծովամթերքի ամենաօգտակար հատկությունները 7 պատճառ սննդակարգում ծովամթերք ներառելու համար։ Ծովամթերքը կարող է մարդու սննդակարգում շատ յուրահատուկ բաղադրիչ դառնալ, քանի որ նման մթերքով պատրաստված ուտեստները ոչ միայն համեղ են և յուրահատուկ, այլև անչափ օգտակար։ Մարդիկ հաճախ թերագնահատում են ծովամթերքը և խուսափում դրանից, սակայն մասնագետները հիշեցնում են, որ չնայած ծովամթերքի որոշ տեսակներում պարունակվող մեծ քանակությամբ ճարպերին և մթերքի կալորիականության բարձր պարունակությանը, պետք չէ մոռանալ նաև այն հսկայական քանակությամբ վիտամինների ու հանքանյութերի մասին, որոնք շատ կարևոր են մարդու օրգանիզմի համար։ Այդ ին բժշկական կայքը ներկայացրել է ծովամթերքի հիմնական առավելությունները, նշելով 7 պատճառ նման մթերքն ամենօրյա սննդակարգի մասը դարձնելու համար։ Բարելավում է տեսողությունը։ Ծովամթերքը հարուստ է հսկայական քանակությամբ օգտակար ճարպաթթուներով, որոնց օգնությամբ կարելի է զգալիորեն կարգավորել տեսողությունը։ Տեսողական համակարգի համար առավել օգտակար են փափկամարմինները, քանի որ դրանք հարուստ են վիտամին A-ով։ Այնուամենայնիվ հարկ է հիշել, որ մեծ քանակությամբ ծովա խեցգետիններ, կաղամարներ ու միդիաներ ուտելը չի օգնի վերականգնել տեսողությունը լուրջ խանգարումների դեպքում, սակայն կարող է հիանալի կանխարգելիչ միջոց լինել և զգալիորեն բարելավել տեսողական համակարգի ընդհանուր վիճակը։ Նվազեցնում են կճախտի զարգացման հավանականությունը։ Ծովամթերքը կարող է շատ օգտակար լինել նաև այն մարդկանց համար, որոնց մոտ նկատվում են դեպրեսիվ խանգարումներ, քրոնիկ սթրես, տագնապ ու անհանգստություն։ Նման մթերքը կօգնի զգալիորեն մեղմել այս խնդիրների ախտանշաններն ու բարելավել տրամադրությունն ու ինքնազգացողությունը։ Ավելին, ծովամթերքը կարող է նաև հիանալի կանխարգելիչ միջոց լինել հոգեհուզական նման խնդիրներից խուսափելու համար։ Ուստի հնարավորության դեպքում այն հարկավոր է անպայման ներառել սննդակարգում։ Դանդաղեցնում է ծերացման գործընթացները։ Ծովամթերքը հարուստ է մեծ քանակությամբ սպիտակուցներով ու ճարպաթթուներով, իսկ այդ տարրերը խիստ անհրաժեշտ են մաշկին։ Նման բաղադրության շնորհիվ այս մթերքի գործածությունը նպաստում է ծերացման գործընթացների դանդաղեցմանը և կոլագենի արտադրմանը։ Ճարպաթթուներն իրենց հերթին երիտասարդացնում ու թարմացնում են մաշկը, բարելավելով ընդհանուր տեսքն ու մաշկի առողջական վիճակը։ Կանխում է սակավարյունության զարգացումը։ Սննդամթերքի այս տեսակը ցինկի և երկաթի հիանալի աղբյուր է, իսկ այս տարրերը դասվում են մարդու օրգանիզմի համար կարևորագույն նշանակություն ունեցող նյութերի շարքին և օգնում են կանխել սակավարյունության, անեմիայի զարգացումը։ Ծովամթերքը բարձրացնում է օրգանիզմում հեմոգլոբինի մակարդակը, ուստի այն սննդակարգում ներառելը կարող է շատ օգտակար լինել ամբողջ օրգանիզմի համար։ Բարելավում է սրտանոթային համակարգի աշխատանքը։ Ծովամթերքի ամենակարևոր հատկություններից մեկը սրտանոթային համակարգի աշխատանքի բարելավումն է, ինչը պայմանավորված է լինում դրանում պարունակվող մեծ քանակությամբ ճարպաթթուներով։ Բացի այդ, նման մթերքը կլանում է նաև արյան մեջ խոլեստերինի ավելցուկը, ուստի շաբաթական 2 անգամ ծովամթերք օգտագործելը կօգնի խուսափել նաև խոլեստերինի մակարդակի ախտաբանական բարձրացումից և դրա հետևանքով հնարավոր առողջական խնդիրների զարգացումից։ Բարձրացնում է լիբիդոն։ Ծովամթերքը բավական հզոր աֆրոդիզիակ է, ուստի կանոնավոր նման մթերք օգտագործելը կօգնի խուսափել լիբիդոյի հետ կապված խնդիրներից և կկարգավորի սեռական կյանքը։ Նման ազդեցությունը պայմանավորված է ցինկով ու սելենով, որոնցով հարուստ է ծովամթերքը։ Ամրապնդում է ոսկորները։ Մարդու ոսկրային համակարգն ունի պարբերաբար օգտակար տարրերով հարստացվելու կարիք, ուստի նման օգտակար մթերքը կարող է հիանալի միջոց լինել ոսկորների ամրապնդման համար։ Ոսկրային հյուսվածքների համար ամենակարևոր տարրերից մեկը կալցիումն է, որը բավական մեծ քանակությամբ պարունակվում է ծովամթերքում։ Այս տարի շնորհիվ ծովամթերքն օգնում է կանխել արթրիտի զարգացումը, ուստի այն սննդակարգում ներառելը կարող է շատ օգտակար լինել։
Այսպիսով ծովամթերքն անչափ օգտակար է օրգանիզմի համար։ Ուստի զարմանալի չէ, որ մասնագետները հորդորում են ներառել այն սննդակարգում։ Սակայն հարկ է հիշել, որ միայն ծովամթերքի ակտիվ գործածությունը չի օգնի ազատվել բոլոր խնդիրներից։ Նման սննդակարգը կարող է արդյունավետ կանխարգելիչ միջոց լինել, սակայն բարեհաջող բուժման համար հարկավոր է դիմել մասնագետին և համադրել ճիշտ սննդակարգը բժշկի նշանակած բուժման հետ։ Բացի այդ, շատ կարևոր է նաև ֆիզիկական ակտիվությունը, քնի որակի բարելավումն ու վնասակար սովորությունների բացառումը, քանի որ հակառակ դեպքում գործադրած ջանքերը բավական արդյունավետ չեն լինում։ Առողջ եղեք։ Վիտամին B12-ն օդի պես անդրաժեշտ է 40-ն անց-կանանց, ահա վիտամինի պակասի 14 նախանշանները։ Փաստ է, որ 40-ից 60 տարեկան կանանց 4%-ը ունի վիտամին B12-ի պակաս ու ամեն կերպ նշանակություն չի տալիս դրա նախանշաններին։ Եթե ուզում եք ունենալ գեղեցիկ մազեր, ամուր նյարդային համակարգ և առողջ մաշկ, ապա այս հոդվածն օգտակար կլինի ձեզ համար։ Շատ հաճախ կյանքի զբաղվածության թողուբոհում մենք չենք տեսնում մեր օրգանիզմի տագնապային ազդակները, վերագրելով դրանք հոգնածության ու սթրեսին, բայց պարզվում է, որ 40 անց կանանց մոտ դրա պատճառը հենց վիտամին B-ի պակասն է։ Ահա 14 ահազանգերը, որոնք այդ դեպքում օրգանիզմը ուղարկում է կանանց։ Գլխապտույտ և կոորդինացիայի խախտում։ Որպես կանոն, բոլոր այնքանայք, ովքեր բողոքում են գլխապտույտից, ունեն վիտամին B12-ի պակաս, իսկ արդյունքում առաջ է գալիս նաև կոորդինացիայի խախտում։ Վատառողջ մազեր և եղունգներ։ Եթե մազերը դարձել են անփայլ, կոտրատվում են և թափվում, իսկ եղունգները բարակում և կոտրվում են, ապա դա վիտամին B12-ի պակասի ևս մեկ ահազանգ է։ Մկանային թուլություն։ Վիտամինի պակասը բերում է ոչ միայն հոգնածության, այլև ընդհանուր մկանային թուլության։ Շնչարգելություն։ Այս վիտամինի պակասի հետևանքով արյան մեջ պակասում է հեմոգլոբինի քանակությունը, հետևաբար նաև թթվածնի քանակությունը, որը ստիպում է թոքերին ծանրաբեռնված աշխատել։ Դա էլ բերում է շնչարգելության։ Վիտամին B12-ի խիստ պակասը բերում է նաև տեսողության վատացման։ Վնասվում են տեսողական նյարդը և ցանցաթաղանթի անոթները, որի հետևանքով պատկերը դառնում է երկակի, ոչ պարզ, աչքերի առաջ մանր կետեր են առաջանում, կարող է նույնիսկ ժամանակավոր կուրությունի հայտ գալ։ Հաջորդը՝ անընդհատ հոգնածություն։ Հեմոգլոբինի պակասի հետևանքով նաև առաջանում է թթվածնի պակաս, մարդն անընդհատ քնել է ուզում։ Գունատություն։ Վիտամին B12-ի պակասի դեպքում մաշկը դառնում է գունատ, աչքերի տակի մաշկը մքանում է, բիլիռուբինի ազատ արձակվելու հետևանքով մաշկը ստանում է տհաճ գույն։ Հնարավոր է նաև վերջույթներում թմրածության զգացողություն, ինչպես նաև ցնցումներ։ Այս վիտամինի պակասի հետևանք կարող է լինել հիշողության վատացումը, մոռացկոտությունը։ Լեզուն դառնում է արտահայտիչ վառ կարմիր և կարծես լաքապատ ու փայլփլուն լինի։ Վիտամին B-ի պակասն օրգանիզմում առաջացնում է դեպրեսիոն վիճակ։ Մարդը դառնում է լացկան, նյարդային, դյուրագրգիր ու անհանգիստ, քանի որ այն մասնակցում է երջանկության հորմոնների, սերոտոնինի և դոֆամինի արտադրմանը։ Դրա պակասը կարող է նաև վատ անդրադառնալ մարդու հոտառության վրա։ Անեմիայի հետևանքով շատ սիրելի հոտերը կարող են չզգալ։ Դրա փոխարեն հաճույքով, այսպես ասած, վայելեն ներքի ու նավթի տհաճ հոտերը։ Արյունաստեղծ համակարգի վատ աշխատանքի արդյունքում առաջանում է հաճախասրտություն, իջնում է արյան ճնշումը և առաջ են գալիս մի շարք սրտանոթային հիվանդություններ։ Այս վիտամինի պակասից կարող է նաև բարձրանալ մարմնի ջերմաստիճանը, մինչև 37.2-37.5 աստիճան։ Նույնիսկ եթե օրգանիզմում կա բորբոքային պրոցես, վիտամին B12-ի ավելի քանակությունը հաստատ չի վնասի։ Եթե դուք նկատել եք այս ախտանիշներից գոնե մեկը, անպայման դիմեք բժշկի։ Վիտամին B12-ով հարուստ են լյարդը, ծովային ջրի մուրները, տարբեր ձկնատեսակներ և տոֆու տեսակի պանիրը։ Վիտամինների պակասի 5 նշան, որոնք չի կարելի անտեսել։ Առանց վիտամինների մենք մեզ թույլ և հոգնած ենք զգում և հեշտ թիրախ ենք դառնում զանազան վարակների և վնասակար բացիլների համար։ Վիտամինների պակասը կարելի է նկատել անզեն աչքով, առանց հատուկ ստուգումներ անցնելու, և առանձնացնել 5 նշան, որոնք ոչ մի դեպքում չի կարելի անտեսել։ Չափազանց գունատ դեմք։ Ձմռան վերջում քիչ մարդիկ կարող են պարծենալ արևայրուքով դեմքով, սակայն եթե ձեր մաշկը չափից շատ գունատ է,
ապա դա նշանակում է, որ ձեր օրգանիզմում B12 վիտամինի պակաս կա։ Առանց այդ վիտամինի մենք ընկճված եւ հոգնած ենք լինում։ Պակասը լրացնելու համար դուք պետք է ավելի շատ միս եւ ծովամթերքներ օգտագործեք։ Չոր մազեր։ Չոր եւ փխրուն մազերը, որոնք ծածկված են թեփի մեծ քանակությամբ, մատնացույց են անում, որ ձեր օրգանիզմում կա բիոտինի կամ B7 վիտամինի պակաս։ Սա հաճախ հակաբիոտիկների օգտագործման արդյունք է։ B7 վիտամինի քանակն ավելացնելու համար դուք պետք է ավելի շատ միս, ձուկ, բանջարեղեն, մրգեր եւ սունկ ուտեք։ Եվ որոշ ժամանակով մոռացեք դիետա պահելու մասին։ Ուռած աչքեր։ Եթե ձեր աչքերը կամ դրանց շրջանի մաշկը ուռած է, ապա դուք հավանաբար յոդի պակաս ունեք։ Յոդի ամենատարածված աղբյուրը յոդացված աղն է, սակայն այն կարելի է գտնել նաև մի շարք ծովամթերքներում՝ լոբստեր, ծովախեցգետին, ծովային ջրի մուրներ, ինչպես նաև կաթնամթերքներում եւ նույնիսկ հացի մեջ։ Հաջորդ նշանը՝ գունատ շուրթեր։ Գունատ շուրթերը կարող են երկաթի պակասի ցուցիչ լինել։ Արյան ցածր ճնշումը եւ հաճախակի մրսածությունը նույնպես երկաթի պակասի հետևանքներ են։ Սակայն երկաթի ցանկալի ծավալը լրացնելը բարդ չէ։ Պետք է պարզապես ավելի շատ կարմիր միս ուտել եւ ժամանակավորապես հրաժարվել կալցիումի բարձր պարունակությամբ մթերքներից։ Եվ հաջորդ վերջին նշանը՝ արյունահոսող լնդեր։ Արյունահոսող լնդերը կարող են C վիտամինի պակասի ցուցիչ լինել։ Այս վիտամինի պակասը նաև կարող է հանգեցնել թույլ իմունային համակարգի, մկանային ցավերի եւ ատամների հետ խնդիրների։ Վիտամին C կարելի է գտնել ցիտրուսային մրգերում եւ կարմիր պղպեղում։ Կարևոր է հասկանալ, որ այս բոլոր ախտանիշները վիտամինների պակասի ցուցիչներ են։ Եթե դրանք ձեզ մոտ առկա են երկար ժամանակ, անպայման դիմեք բժշկի խորհրդատվությանը ավելի ստույգ ախտորոշման համար։ Առողջ եղեք։